Royal Baker-ը եւ Armenia Production-ը ներկայացնում են։ Նրա երկերը նրա հոգու արտացոլումն է։ Իտալիայի ձայնը աշխարհում։ Armenia երաժշտական 8-րդ մրցանակաբաշխության հատուկ հյուր Georgia Fumanti աշխարհահռչակ երգչուհի, ով իտալական եւ կանադական թիվ 1 սոպրանոներից է։ Նրա հրեշտակային ձայնը նվաճել է աշխարհը։ Georgia Fumanti հատուկ հյուր ապրիլի 20-ին Մոսկվա Կրեմլ Armenia երաժշտական 8-րդ մրցանակաբաշխություն Տոմսերի համար զանգահարեք 507 20 20